Irakii Kurdistanis gortararneri mets patvirakutyun Hayastanum e gortarar kaper hastatelu yev nerdrumayin michavayin tsanutanalu napatakov. Shinararutyun tethev artsunaberutyun gyughatntesutyun zbosashrjutyun kurd gortararneri naev hetakrkrum e te inch aprankner karogh en nerkrel Hayastanits. Նախկինում մենք պարեն ենք ներկրում Ուկրաինայից, սակայն ստեղծված իրավիճակով պայմանավորված որոշ ապրանքատեսակների ներկրումը մտադիր ենք իրականացնել Հայաստանից. Իրաքյան Քուրդիստանի ինքնավար մարզը 5 միլիոն բնակչությամբ ունի նավթի եւ գազի զգալի պաշարներ։ Քուրդիստանը նավթից խոշոր եկամուտներ է ստանում, սակայն գրեթե ամեն ինչ ներկրում է, քանի որ չունի արտադրական հնարավորություններ։ Այս հանդիպումը երկուստ է հրաշալի հնարավորություններ է բացում, ասում է Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միության նախագահը։ Դուք եկել եք մի պետություն, որտեղ ժողովրդավար բարձր օրինականությամբ երկիր է։ Մենք գրեթե չունենք կաշառք եւ կոռուպցիա։ Այդ իմաստով հանգիստ եղեք, մեկ ձեր ներդրումները պահպանված են և զերծ են սուբյեկտիվ չարաշահումներից։ Հայաստանում իրաքյան կապիտալի մասնակցությամբ գրանցված է 88 ձեռնարկություն, նախորդ տարի ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև կազմել է 182 միլիոն դոլար։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը հավաստիացնում է, մեր նպատակը արտահանելի տնտեսության ձևավորումն է, և այդ առումով Հայաստանում ստեղծված է տնտեսական բարենպաստ միջավայր, հարկային ներդրումներ անելու լայն հնարավորություններ։ Հայաստանը շահագրգռված է Իրաքյան Քրդստանի հետ լայն համագործակցության հաստատումով և խորացումով։ Հայ և քուրդ ժողովրդների բարեկամությունը, ինչպես նաև Քրդստանում հայ համայնքի և Հայաստանում քրդական համայնքի առկայությունը դրա համար լավ հիմքեր է ստեղծում։ Հայաստանը դարպաս է դեպի Եվրասիական տնտեսական միություն, իսկ Իրաքյան Քուրդիստանը դարպաս է Իրաք և Մերձավոր Արևելք, և այս առումով մենք կարող ենք միմյանց շատ օգտակար լինել, նշում է GP Trading ընկերության խորհրդի նախագահ Սայիդ Ջամալին։ Առևտրատնտեսական կապերն ու ինչու՞ չէ զբոսաշրջությունը զարգացնելու նպատակով մենք պատրաստ ենք Իրաքի Սուլեյմանիե քաղաքը օթային ճանապարհով կապել Երևանի հետ։ Առաջարկում ենք նաև Սուլեյմանիեն և Երևանը հայտարարել քույր քաղաքներ, որը ևս կարող է նպաստել մեր գործակցությանը։ Մտադիր ենք Սուլեյմանիեյում կազմակերպել հայկական ապրանքների ցուցահանդես։ Այդ նպատակով հայ գործարարներին հրավիրում ենք մեր երկիր ներկայացնելու իրենց ապրանքատեսակները։ Մենք 5 տասնյակ գործարարների պատվիրակությամբ Հայաստանում ենք։ Մեր միությունը ավելի քան 10,000 անդամ ունի Քուրդիստանում։ Մենք ևս հրավիրում ենք ձեզ մեզ մոտ նման տնտեսական համաժողով կազմակերպելու նպատակով։ Եվ վերջում գործակցության ուշագիր երկու երկրների գործարար միությունների միջև։ Ռյուր Մկրտչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։